Բարև ձեզ։ Այսօր ներկայացնելու ենք Nutrox բրենդի կողմից արտադրվող Anabol սերիայի անաբոլիկ հավելումները, որոնք հանդիսանում են սպորտային շուկայի ամենաարդյունավետ բնական մկաններ կերտող միջոցներից։ Անաբոլիկ ակտիվատորները նախատեսված են այն անձանց համար, ովքեր ցանկանում են վերականգնել մկանները և ուժեղացնել մկանային զանգվածը առանց քիմիական և հորմոնային նյութերի կիրառման։ Anabol սերիան ներառում է երեք հիմնական տեսակ՝ Anabol Hardcore, որը նախատեսված է մաքուր մկանային զանգվածի ակտիվ աճի համար, Anabol Ripped, մաքուր մկանային աճ պլյուս ճարպերի այրում, և Anabol Night Time, որը գիշերային վերականգնման և անաբոլիկ վիճակի պահպանման համար է։ Այսօր խոսելու ենք Hardcore և Ripped տարբերակների մասին, իսկ մյուս տեսանյութում կուսումնասիրենք Night Time տարբերակը։ Anabol Hardcore ապահովում է բնական մկանային աճ առանց սինթետիկ ստերոիդների։ Նախատեսված է նրանց համար, ովքեր ցանկանում են խիտ և ամուր մկանային զանգված, առանց ռիսկային դեղագործական նյութերի կիրառման։ Այն չի պարունակում սինթետիկ հորմոններ, ունի լիարժեք բնական բանաձև, որը խթանում է անաբոլիկ ակտիվություն՝ պահպանելով տեսանելի արդյունքներ։ Իսկ ինչպե՞ս է գործում Anabol Hardcore-ը։ Բանաձևի հիմքում ընկած են մկանային սպիտակուցի սինթեզը խթանող և անաբոլիկ միջավայր ստեղծող բաղադրիչներ, որոնք մղում են օրգանիզմը դեպի կառուցողական գործընթացներ։ Հիմա մանրամասն կխոսենք հիմնական բաղադրիչներից և նրանց ազդեցություններից ավելի վառ պատկերացում ստանալու համար։ Առաջինը dicyclopentanoneն է, բարձր կենսագործունեության միացություն է, որը խթանում է անաբոլիկ ակտիվությունը։ Այն ունի բարձր արդյունավետություն, հանդես է գալիս որպես աճի կատալիզատոր, աջակցում է պրոտեինային սինթեզին՝ ապահովելով մկանների կառուցման արագություն և ավելի արդյունավետ վերականգնում։ Մյուսը Ketodiosgenin propionate-ն է, որը բուսական ծագման պոտենցիալ բարձր միացություն է, բարելավում է ազոտի պահպանումը մկանային հյուսվածքներում։ Այն օգնում է կանխարգելել մկանների քայքայումը ինտենսիվ ֆիզիկական ակտիվության ժամանակ, արդյունավետ է ինչպես մկանային զանգվածի ավելացման, այնպես էլ վերականգնման ֆազայում։ Երրորդը Ketodiosgenin decanoate, որը ունի դանդաղ արտազատվող ձև՝ երկարատև ազդեցությամբ։ Այն պահպանում է անաբոլիկ վիճակը օրվա ընթացքում, նույնիսկ մարզումներից դուրս, հանդիսանում է որպես հիմք մկանների կառուցման գործընթացի երկարաժամկետ ազդեցության համար։ Եվ վերջինը Ketodiosgenin cypionate-ը, հզոր միացություն, որը ապահովում է մկանային խտության և որակի բարձրացում։ Այն տալիս է առավելագույն աջակցություն վերականգնման փուլում, նվազեցնելով մկանային ցավերն ու հոգնածությունը և հանդիսանում է լավ համադրություն մյուս բաղադրիչների հետ։ Այս բաղադրիչների համադրությունը ստեղծում է ամբողջական բազմաֆունկցիոնալ բանաձև և նպաստում է մկանների կառուցմանը, վերականգնմանը և կատարելագործմանը։ Իսկ հիմա եկեք խոսենք Anabol Ripped տարբերակի մասին, որը նպաստում է ոչ միայն մկանային աճին, այլ նաև ճարպերի այրմանը։ Առաջինը Cocobuterol-ն է։ Բնույթով հարուստ է ֆլավոնոիդներով, որոնք խթանում են ճարպերի օքսիդացման գործընթացը։ Հատկապես արդյունավետ է դժվարահասանելի ճարպային հատվածներում, օրինակ՝ կողային և որովայնային հատվածներում։ Մյուսը մեզ հայտնի GBBGO-ն է, որը L-կառնիտինի միացություն է։ Աջակցում է ճարպաթթուների տեղափոխմանը, տալիս է էներգիա և արդյունավետ է ճարպերի բնական այրման գործում։ Այս բաղադրիչները սիներգիկ են, ունեն կրկնապատկված ազդեցություն և ստեղծում են նիհար մկանային տեսք առանց մկանային քայքայման։ Իսկ Anabol-ը ստերոիդ է։ Ոչ, Anabol սերիայի բոլոր հավելումները ունեն բնական բանաձև և ապահովում են մկանների կառուցման, վերականգնման և ճարպերի այրման անվտանգ մոտեցում։ Իսկ Nutrox բրենդի նորարար հեղուկ պարկուճային տեխնոլոգիան ապահովում է բաղադրիչների արագ ներծծում, արյան մեջ անմիջական ներթափանցում և տալիս է առավելագույն արդյունքներ նվազագույն ժամանակահատվածում։ Իսկ հիմա եկեք հասկանանք, թե ինչպես է պետք այն օգտագործել։ Օգտագործեք օրական երկու հեղուկ պարկուճ, մեկը առավոտյան, մյուսը երեկոյան։ Խորհուրդ տրվող ցիկլի տևողությունը 12 շաբաթ է, 4 շաբաթ ընդմիջմամբ։ Համատեղեք հավելումները մարզումների և ճիշտ սննդակարգի հետ՝ օպտիմալ արդյունքներ ստանալու համար։ Այսօր այսքանը։ Կտեսնվենք մյուս տեսանյութերում։ Բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք մեր նոր տեսանյութերը, և մնացեք առողջ և սպորտային մեզ հետ միասին։